Հիսուսի հարսնացուն մաքուր սիրտ ունի։ Նա չի ձևացնում, որ բարեպաշտ է, հավատքով է, այլ իր ապրած կյանքն է դա ցույց տալիս։ Ամեն օր ցանկացած մարդու հետ շփվելիս, ցանկացած իրավիճակում։ Նա չի ասում. «Սիրում եմ քեզ, Տեր», բայց ապրում այնպես, կարծես չի ճանաչում նրան։ Նա գիտի, որ Տերը տեսնում է ամեն բան, եւ դա իրեն պահում է սթափ ու խոնարհ։ Նա միշտ ներում է, որովհետև միշտ հիշում է, որ Աստված էլ իրեն է ներել ու ներում։ Չի արդարացնում իր սխալները, կարողանում է ներողություն խնդրել։ Նա չի բամբասում, չի նախանձում, չի վիրավորում, չի հպարտանում, ընկածին ձեռք է մեկնում, չարին չարով չի պատասխանում։ Հանդուրժող է, փափուկ սիրտ ունի, չի ուրախանում ուրիշի վշտով եւ ուրիշի հաջողություններից չի տխրում։ Գնահատում է նույնիսկ ամենափոքր ուշադրությունը, օգնությունը, աջակցությունը, չի արդարացնում իր բարկությունը, կարողանում է կառավարել իր զգացմունքները։ Չի ներում միայն խոսքով, այլ ամբողջ սրտով։ Սխալվում է, ներողություն է խնդրում։ Չի պահանջում, որ իրեն հասկանան, այլ ինքն է ձգտում հասկանալ, ներել, զիջել։ Նա լեզվով չի քծնում, բայց սրտի խորքում չարություն պահում։ Նա չի սպասում մարդկանց գովասանքին, այլ ցանկանում է գովելի լինել իր Տիրոջ առաջ։ Չի նայում, ով է արժանի ներելու, ով ոչ, այլ ներում է անվերապահորեն։ Նրա սիրտը պատկանում է Տիրոջը, եւ Տիրոջ սերն իր մեջ ունենալով, այդ սերը սփռում է ամենուր։ Նա միշտ հիշում է, որ ամենից գլխավոր պատվիրանը սիրելն է, որ սերը միշտ հաղթում է։ Պետրոս 4:8 Ամեն ինչից առաջ միմյանց հանդեպ անբասիր սեր ունեցեք, քանի որ սերը ծածկում է մեղքերի շատությունը։ Նա գիտի, որ Հիսուսը կարող է գալ ցանկացած պահի եւ ինքը միշտ պետք է պատրաստ լինի։ Պատկերացրու, որ նշանված ես։ Քո փեսացուն հեռու է, բայց մի օր գալու է քեզ տանելու, քեզ հետ ընտանիք կազմելու։ Ինչպես կապրես մինչ այդ օրը։ Կապրես ինչպես կամենաս, առանց հաշվի առնելու նրան, նրա ցանկությունները, թե ամեն քայլիդ կհիշես, թե ումն ես, եւ կապրես այնպես, որ երբ վերադառնա, քեզ գտնի հավատարիմ, իր առաջ մաքուր եւ անմեղ։ Հենց այսպես էլ պետք է ապրի Հիսուսի հարսնացուն, սրտի խոնարհությամբ եւ հավատարմությամբ։ Նա չի ասում. «Ես էլ մարդ եմ» ու չի արդարացնում իր սխալները։ Իրեն ոչ